Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ներերուհերթական թողարկումն է։ Բարևցեցին։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի երեսփոխանության թեկնածուներով 31-րդ նախընտրական զում։ Արևմտյան Հայաստանի զավակները Ասնավուր Բալյան։ Ռուսաստանի Թաշնության արտաքին գործերու նախարար Փակվինը խոժումը Հայաստանի Հանրապետության տարածք արդարացված է։ Մեղրի միջանցքը պետք է փացվի։ Արցախի Արժան Հայաստան հնարավորինս ՏՆ եւ ինքնորոշման հարցը գրքին բարձրացնեմ ժողովուրդ։ Արցախը միշտ պատկան է ու պատկաներ է Հայաստանը, Իրանի խորհրդարանի բարձրացուցչան պաշտոնյա։ Գամիլ Խաչի միջազգային կոմիտեն կշարունակի Արցախ մնացած մարդոց որոնումները։ Մամլամարզի Կարթուր Դավթյանը Փարիզի Օլիմպիական խաղերը ուղեկիր է նվաճեր։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հաստնաժողովը կհրավիրեց ԵՀԵԶ-ի մասնակցելու 2023 թվական դեկտեմբերը գայանալիք աշխատություններով նախընտրական քարոզարշավին շրջանակը կազմակերպող 31-րդ զում հանդիպմանը թուրքերենով։ Հանդիպումը տեղի կունենա 2023 թվական հոկտեմբեր 12-ին Ֆրանսիա ժամանակով ժամը 20:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Հանդիպման թեման Արևմտյան Հայաստանի Արցախի խորհրդարանական հանդրություններ։ Զեկուցող Փենամին Հովանեսյան։ Միացեք Zoom հանդիպանը հետևյալ հողումով։ Ազնավուր Ռաֆիկի Փալայանը ծնվել է Հադութի շրջանի Հարթաշեն գյուղը։ 1994-2002 թվականները սովորել է Հադութի շրջանի Մոխենես գյուղի միջնակարգ դպրոցը։ 2002-2005 թվականները զբաղվել է գյուղատնտեսական աշխատանքներով։ 2005-2007 թվականները պարտադրի զինվորական ծառայություն է անցել պաշտպանության բանակին հենց զորամասը։ 2007 թվականը պայմանագրային զինվորական ծառայությանը անցել է պաշտպանության բանակի ենզորամասը որպես ավագ հետախույզ քննդացրորդ։ Մայրը Սիրուն Փալյանի խոսքով ազնավորը որբ է մեծացել 192 թվականը զոհվեց Արցախյան պատերազմը։ Սիրուն Փալյանը որդին վերջին անգամ մարտի 31-ին է տեսել ցայնը լսել ապրիլ 4-ին։ Օրը 2 անգամ կզանգեր, վերջին օրը ասեց լավ է, անջատեց ու աչվերցուց։ Առավոտ 8-ին անցկեսը դեպքը եղել է։ Հոխրես գյուղի կենտրոնը հայերենական ու արցախյան պատերազմների զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձաններում է տեղը 2017 թվականին տեղավորվեցավ Ազնավուր Փալյանի հուշադախտակը։ Հերոսի մայրը իր հուշերը կգրել, թե ինչպես պատերազմի զինվորական ծառայություն ավարտել են ետք որդին որոշել շարունակել զինվորական քերին կորձը։ Քերին ալ հետախույզել 1992 թվական հայերն է զոհվել կրվին ատեն, 94-ին ալ քերին։ Զինվորական թառնալին ետ կար ժամանակ չէր մնար սիրած զբաղմունքի, որսին քնալուն համար։ Ընկերներն ամեն անգամ կգանչեն իրենց քով Ռուսաստան աշխատելու, բայց Ազնավուրն ամեն անգամ էլ կմերժեր, ասելով. «Ես իմ երկիրը զբաղկոտի պես փախչողը չեմ»։ Պատերազմի 3 հարազատ կորցուցած Սիրուն Փալյանի միակ մխիթարանքն այն է, որ որդին իր հողին համար է զոհվել։ Իրանի որդիս վերջին զոհը լար, մեղքեն աստղաները։ ՌԴ փոխարտգործ նախարար Միխայել Գալուզինի հարցազրույցին հատվածն է լրագրի կներկայացնել առանց մեկնաբանության։ Մեղրի երթուղու ստեղծումը շատ կարևոր է գործոն կլանդրը Կովկասի ընդհանուր գայունացման համար, ասել է Գալուզինը։ Պարզաբանելու համար, թե արդյոք նա նկատի ունե Զանգեզուրի միջանցքը, Գալուզինը նշել է, որ ի վերջո խոսքը Հայաստանի տարածքով անցնող երկաթուղու մասին է, ուստի ես ինձ թույլ տվի օգտագործել Մեղրի երթուղին անվանումը։ Այո, փակունած կգոչվի Զանգեզուրի միջանցք, որպեսզի ձևակերպումը հարմարելա բոլորը, ասենք այսպես. «Մենք ակտիվորեն կօգնենք մեր ադրբեջանցի եւ հայ գործընկերները համաձայնության քալ։ Փակուն հնարավորություն կունենա անխափան ռիթմիկ տրանսպորտային կապեր ունենալ երկրի երկու հատվածներու միջև»։ Միխայել Գալուզինը պատասխանելով 2021 թվական մայիսը 2022 թվական սեպտեմբերը Հայաստանի տարածքը փակվի ներխուժման մասին լրագրողի հարցին ասել է, որ եթե կողմերը պահպանեն 2020 թվական նոյեմբերին Եռակողմ համաձայնագիրը, ապա պարզ կլար, թե ով որտեղ է հարվածել եւ ով ինչ այս կամ այն կերպ զբաղեցուցել։ Արցախ հագամարտությունը դեռ չի ավարտվել։ Կգարձեն, որ խնդրային իրավիճակի վերջը դեռ չի հասել։ Ես եւ հոս ակտուալ կմնա Ռուսաստանի փակ եւ Հայաստանի ղեկավարների միջև երագող պայմանավորվածություններու համալիրը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը գողջ ունի ցանկացած առողջ եւ մարդասիրական նախաձեռնություն։ Կցանկանանք հիշեցնել, որ չի կարելի առանց բնիկ ժողովրդի իրավունքները ու կարծիքը հաշվի առնել, հանր փոխարինելուց իր անորից հարցերը։ Առավել եւս, երբ Արցախը կպատգանի Արևմտյան Հայաստանը, Հայաստան պետությանը, պետք է հարգել միջազգային նորմերը եւ հիշել, որ Հայաստան պետությունն ինքնիշխան եւ ճանաչված է թերևս 1920 թվական է։ Հարգենք միմյանց իրավունքներն ու հաշվի նստենք մեր իսկ կողմերին ընդունված եւ հաստատված օրենքներուն հետ։ Ժողովուրդը արդյոք կգրեմ Արցախին ժողովրդի ինքնորոշումը եւ Արցախայցյան ինքնորոշման կակտելի իրավունքին ճանաչումը մշտապես եղել են Արցախյան հակամարտության ղեկավարման եւ ատոշուրջ բանակցություններու անգյունակարը։
Արցախն իրազատ ինքնորոշման իրավունք իրացուցերը 1991 թվական անկախության հարաքվեով Արցախին ժողովրդի ինքնորոշումը եւ ասոցիացիոն միջազգային կոնսենսուսին ձևավորումը փանակցային ողջ 30 տարիների ընթացքը եղել է հայկական կողմին հարաշնահերթությունը։ Փանակցային գործընթացը թերևս գլխի վաշրջվեց 2020 թվական 44-օրյա պատերազմին յետք, երբ հայկական կողմի փանակցային թիկեն ամբողջությամբ փարխլվեցան։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները անթարնալի սխալ թույլ տալով կանաչ լույս վառեցան Փակվի ագրեսիայի եւ ռազմական գործողություններու համար, ինչին արդյունքը ունին այսօրվա ցավալին իրավիճակը, երբ Արցախն ամբողջությամբ հաղթափված է, իսկ հունվար 1-ին արդեն նախասարագլուծ արվի։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը 2023 թվական սեպտեմբեր 25-ին հայտարարությամբ արդեն ասել է, որ չի ընդունել եւ չի ճանչնավ որևէ մեկին կողմեն փանավոր հնչեցուցած կամ ստորագրված որևէ հայտարարություն, որը կհակասի Հայաստան պետության քավար հանդիսացող Արցախին, որոնց Արևմտյան Հայաստան Հանրապետությունից հրամանակիրով ճանաչել է Եփրեմի Նահանգ շահերը։ Արցախ կարգավորությունը ունի, քանի որ կանոր բնիկ ժողովուրդին հազարամյա մշակույթով եւ քիրուկ քրագանությամբ։ Սա ժամանակավոր դադար է հայ ժողովրդի վերջնական և միասնական պետականության կայացման գործընթացը, հաղթանակը մոտ է։ Իրանը կցանգնար է խոսության շրջանակներ լուսվին Փակվի և Հայաստանի խնդիրները։ Ասմասին ասել է Իրանի իսլամական խորհրդանի արտաքին քաղաքականության և ազգայնավտանգության հաստաժողովի փոխնախագահ Շահյար Հեյդարին, կգրե Pars Today-ը, փոխանցել այսօր կդեմը։ Արցախյան հանգամարտության հարցով երիտասարդագրողներու ակումբը տված հարցազրույցը Շահյար Հեյդարին ասել է. Ներգայաց Արցախը Փակվի եւ Հայաստանի միջև իջելի տարածք է։ Փակուն օգտագործելով արտադարձաշրջանային երկրներու եւ սոնիստական ռեժիմի կարողությունները ձերքեբեր ռազմական գերակայություն Հայաստանի նկատմամբ, սակայն այն ինքը թույլ չի տա գրավել ինչը կցանգնա։ Արցախն ավանդաբար կպատկանե Հայաստանը մարդկանց փախուստը դեպի Հայաստան պայմանավորված ադրբեջանական փանակի քննադատությամբ եւ հարցակմամբ, եւ աչի նշանակի որ 100 հայերը Արցախ կորուստեր են իրենց զեյություն ինքնությունը։ Քանի որ ավանդաբար Արցախը միշտ ալ պատկաններ ու կպատկան է Հայաստանը։ Հեյդարին հավելել է այսօր Փակուն նեղթրության մեջ է դրեր Արցախը եւ Արցախը շրջափակման մեջ է 4 կողմեն։ Գարմիր Խաչի միջազգային կոմիտեն կշարունակի Արցախ մնացած մարդկանց ատվին դարեցներու հիվանդներու եւ հաշմանդամներու որոնումները։ Ասմասին կդեղեկանան կոմիտեի Երևանյան գրասենյակին Twitter-ին աջեն։ Գնշվի, որ անցած օրերուն ացելություններու ընթացքը բաժանվել են սնունդի եւ հիգենայի փաթեթներ, հաջողվել է նաեւ վերականգնել 3 հոգու կապը Հայաստանի իրենց ընտանիքներին անդամներու հետ։ Գնշվի նաեւ, որ ացելություններու գմասնակցեն Գարմիր Խաչի միջազգային կոմիտեին բժիշկները, կկադային անձանց առողջական վիճակին քննահատում փարելավում անոց բժշկական կարիքները։ Հայաստանի մարմնամարզության հավաքականի անդամ օլիմպիական խաղերի բրոնզե մեդալագիր աշխարհի եվրոպայի չեմպիոն Արթուր Թավթյանը նվաճեց Փարիզի 33-րդ ամառային օխը ուղեգիրը։ Արմենպրեսին թղթակիցին հեզրույցը ասած մասին ասավ Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանը։ Այսօր Բելգիական Անտվերպեն քաղաքը ընթացող մարմնամարզության աշխարհի վարկանիշային առաջնությունը Արթուր Թավթյանը մրցեց բազմամարտով ի վենցասկեպ նվաճեց օլիմպիական խաղերի ուղեգիր։ Արթուր Դավթյանը մինչ այս մասնակցել է Լոնդոն 2012, Ռիո 2016, Տոկիո 2020 թվականներու խաղերը։ Սա իմ ամնամարզիկին 4-րդ օլիմպիական խաղերն են։ Նա նախորդ խաղերը հենած հատկին վարժության մեջ նվաճել է բրոնզե մեդալ։ Հայաստանի 33-րդ ամառային օլիմպիական խաղերու միջև 16 մասնակից՝ Հրաձիկ Էլմիրա Ղարաբեդյանը, ըմբիշներ Արթուր Ալեքսանյանը, Մալխաս Ամոյանը, Սլավիկ Գալստյանը, Վազգեն Թևանյանը, Արսեն Հարությունյանը։ Երկու ավարտին կունկտրին գինիլից երկը Արթուր Խաչենցին կատարմամբ Մացեք Փարյավ Հայրս մայրս ինձ ծնեցին Երագույնով փաթաթեցին Հայոց ազգին նվիրեցին գինիլից Անգեր ջան գինիլից Խմողացան ու շանուշ Խմողացան ու